Գնացեք Renault Arcana եւ 10 միլիոն դրամ։ Vivaroid դեպոզիտիվ ակցիան վերադառնում է։ Խաղացեք հաճույքի համար։ Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Այժմ ուղիղ տեսակապով զրուցելու եմ Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության նախկին փոխդեսպան Արմեն Խարազյանի հետ։ Բարի օր, պարոն Խարազյան, այսքան տարիներ անց, երբ ժամանակի հեռվից նայելով եւ ռազմական գործողությունների բերած նոր իրողությունները գնահատելով, ինչպես կամ որտեղից պետք է սկսել խորքային փոփոխությունները։ Փոփոխությունների մասին Հայաստանում շատ են խոսում, սակայն որտեղից պետք է այն սկսել։ Կառավարման ոլորտ, ռազմաարդյունաբերություն, հանրային գիտակցություն, գաղափարախոսություններ, որտեղից է աշխատանքը պետք նախաձեռնել։ Այն ամեն ինչ դուք նշեցիք, բոլորն էլ առաջնահերթություններ են։ Սակայն իհարկե անհրաժեշտ է սահմանել հերթականություն առաջնահերթությունների։ Ես կարծում եմ առաջինը պետք է կարողանալ համախմբվել եւ վերականգնել հասարակության հավատը իր ապագայի ու իր կառավարության նկատմամբ։ Անկախ այսօր իշխանության գլուխ եղող վարչակազմից։ Պետք է լինի տեսլական երկրի զարգացման եւ դա ձևակերպված լինի այնպես, որ հանրությանը տա լավատեսության վստահության զգացում եւ թույլ տա որպեսզի հանրությունը հասկանա ինչի համար է նա գնում զորողությունների եւ ինչ է ստանալու դրա փոխարեն եւ ինչ ուժերի լարում է պետք այդ նպատակներին հասնելու համար։ Դրանից հետո արդեն անհրաժեշտ կլինի բոլոր մյուս ճյուղերով զարգացնել թե ռազմավարական, թե օպերատիվ ծրագրեր։ Պարոն Խարազյան, խոսելով օրինակ նույն Արցախյան երկրորդ պատերազմի մասին, շատերը նշում են, որ դա նաև մտքի պատերազմ էր, որտեղ գործածվեցին ժամանակակից միջոցներ, ժամանակակից տեխնոլոգիաներ, կառավարման ժամանակակից մոդելներ, պատերազմների վարման եւ այլն, մեր գիտական, տեխնոլոգիական ներուժի ռեստարտը ինչպես պետք է տեղի ունենա։ Կարծում եմ առաջին հերթին պետք է լուրջ վերլուծվի, թե ինչու Հայաստանը հայտնվեց մի վիճակում, երբ չկարողացավ դիմակայել Ադրբեջանի լայնածավալ հարձակմանը Արցախում։ Եվ ինչպես եղավ, որ հայկական ռազմական համակարգը չկարողացավ դիմակայել ու դիմադրել, կայս ջախջախից պարտություն, հայկական դիվանագիտությունը ունեցավ անհաջողությունների շարք եւ կրկին ջախջախիչ պարտություն, հայկական պետականությունը խարխլվեց դրա արդյունքում։ Հայաստանը 30 տարի զարգացրել էր մի պարադիգմ ռազմաքաղաքական եւ դիվանագիտական հարաբերությունների, որի հենքում խարսխային դեր էր տրվել Ռուսաստանին։ Ընցմին Հայաստանը նաեւ իրականում վերապահ էր մնացել որևէ այլ երկրի հետ, որևէ կարգի նպատակային ռազմաքաղաքական համագործակցություն զարգացնելուց իր բոլոր հույսը, իր ողջ հույսը, իր բոլոր հնարավորությունները իսպասնելով Ռուսաստանի հետ այդ հարաբերությունների ստեղծմանը։ Հայաստանի տեսանկյունից դրանք դաշնակցային հարաբերություններ էին, փորձը ցույց տվեց, որ դաշնակցային հարաբերությունների նշույլ անգամ այնտեղ չկար եւ Հայաստանի միակ դաշնակիցը կարողացավ Հայաստանի հիմնական երկու հակառակորդի հետ Թուրքիայի ու Ադրբեջանի ավելի հեշտ լեզու գտնել եւ կարողացան Հայաստանին ուղղորդել մի ծուղակ, որից Հայաստանը դուրս գալու համար ստիպված եղավ ընդունել իր պարտությունն Արցախում եւ շարունակում է կրկին այդ իներցիոն վիճակում մնալ, չկարողանալով դիմակայել ու դիմադրել այլ կարգի հարձակողական վարքագծի դրսևորումներին, որոնք մերթ մենք տեսնում ենք կիրառվում են Հայաստանի նկատմամբ, թե սահմաններում, թե հաղորդակցության ճանապարհների հետ կապված։ Սա ձախողված պարադիգմ էր։ Պարադիգմի հիմքում կրկին ընկած է ռուսական զենքը, Ռուսաստանի հետ ռազմաքաղաքական դաշինքը, երկուսն էլ չաշխատեցին, զանազան մեկնաբանություններ կան, թե ինչ եղավ այս կամ այն ռուսական ռազմական համակարգի կիրառման հետ, սակայն փաստը մնում է այն, որ Հայաստանն իր դաշնակցային հարաբերությամբ Ռուսաստանի հետ եւ իր
հենված լինելով ռուսական զենքի վրա եւ նա 30 տարի շարունակ ստեղծած լինելով ռազմական համալիր, որը պորտալարով կապված էր ռուսական համակարգին, ձախողեց։ Սրա հարցում պետք է լուրջ հետևություններ անել եւ ուղղել սա, բազմազանացնելով, դիվերսիֆիկացնելով Հայաստանի ռազմական համագործակցությունը, Հայաստանի համար մուտք ապահովելով դեպի արդիական համաշխարհային տեխնոլոգիաներ, ընդ որում ոչ միայն միջպետական հատկապես միջպետական համագործակցության հարթության վրա, այլև համագործակցության մեջ մտնելով մասնավոր սեկտորի առաջատար համաշխարհային ձեռնարկությունների հետ, արտադրողների հետ, որտեղ ստեղծվում եւ զարգացվում եւ ներդրվում է նոր տեխնոլոգիան, ինչպես նաեւ ձգտել Հայաստանում ստեղծել համատեղ արտադրություններ։ Ադրբեջանը դա արել է անցած առնվազն 10 տարվա ընթացքում, ինչպես գիտենք, Հայաստանի դեմ ադրբեջանական կողմից կռվել է ոչ միայն ռուսական տեխնիկա, այլ նաեւ թուրքական տեխնիկա, իսրայելական տեխնիկա, Ադրբեջանն ունեցել է տեխնիկա, որն այն համատեղ արտադրել է արդեն մի քանի տարի շարունակ Հարավային Կորեայի, Հարավային Աֆրիկայի առաջատար տեխնոլոգիական ռազմական բնույթի ձեռնարկությունների հետ, եւ այս ամենին Հայաստանը անպատրաստ էր։ Հաջորդ պատերազմին կամ տարածաշրջանում ռազմական իրադարձությունների զարգացման հաջորդ փուլին պատրաստ լինելու համար Հայաստանը այսօր պետք է կարողանա հաղթահարել իր այս ձախողված պարադիգմի արդյունքում ստեղծված իրավիճակը, թե հոգեբանական, թե պրակտիկ, եւ անցնել առաջ, ստեղծելով այնպիսի կարողություններ, որոնք կրկին մեզ չեն կանգնեցնի այս նման ձախողման առջև։ Բայց պարոն Խարազյան, դրան զուգահեռ մենք տեսնում ենք, որ խոսում են Ռուսաստանի հետ ավելի խորը հարաբերությունների եւ ինտեգրացիայի անհրաժեշտության մասին։ Ես չեմ պատկերացնում, որն է ավելի խոր ինտեգրացիան, քան հայկական պետականության ենթարկումը Ռուսաստանի, ստորադասումը Ռուսաստանի, Հայաստանի այսպես կոչված, չեմ էլ ուզում ասել խոսել դրա մասին, որովհետեւ դա մի պահ կարծեք լեգիտիմացնում է մի բան, որ պարզապես անընդունելի է եւ դժվար էր դրա մասին մտածել 30 տարի առաջ։ Սեղանին դրված է Հայաստանի պետականության լինել խնդիրը։ Չի կարող նման բան լինել։ Եթե հայկական հասարակությունը հաշտվել է այն մտքի հետ, որ հայությունն այսպես պետք է գոյություն ունի իբրև էթնո-մշակութային ինչ որ ամբողջություն, այլ ոչ պետականություն, ապա միայն նման մտայնությունը կարող է արդարացնել Ռուսաստանի հետ ել ավելի ինտեգրացման այդ առաջարկները, որոնց հիմքում որևէ արժեք գոյություն չունի։ Հայաստանի ազատության, անկախության սկզբունքներն են, որ պետք է Հայաստանին տան անվտանգություն, ոչ թե հակառակը։ Եթե այդ առաջարկների նպատակ անվտանգություն ձեռք բերելն է, ապա դա կխարխլի անվտանգության հիմքերը, ոչ թե կստեղծի անվտանգություն։ Պարոն Խարազյան, դուք խոսում եք անհրաժեշտության մասին տարբեր ուղղություններով, ոլորտներով քաղաքականության դիվերսիֆիկացիայի անհրաժեշտության մասին, տնտեսական, որը բնականաբար կազդի նաև մեր ռազմական անվտանգության վրա եւ այլն, հա, այսպես տարբեր բաղադրիչներ եք շոշափում, բայց ինչպես դա պետք է արվի, նկատի ունեմ ինչ գաղափարաբանություն, մոտեցումներ Հայաստանը պետք է որդեգրի այդ քաղաքականության առանցքում, որպեսզի մյուս կողմից համ գայլերը կուշտ լինեն, համ ոչխարները, այսպես ասած, անվնաս։ Առաջին հերթին պետք է ձեռք բերել կոմպետենտություն եւ ճանաչել սեփական խնդիրները, սեփական թերությունները, ինչպես նաեւ միջազգային Հայաստանի միջազգային գործընկերների եւ հակառակորդների ուժեղ եւ թույլ կողմերը։ Եթե խոսքը գնում է Ռուսաստանի կողմից հնարավոր այսպես կոչված վրեժխնդրությունից դրդված քայլերի մասին, եթե Հայաստանը հանկարծ որոշի ուղղել իր արտաքին քաղաքական կամ ռազմական շինարարության կուրսը, ապա այստեղ պետք է հասկանալ, որ այո, թերևս հնարավոր կլինի, թե ճիշտ է ակնկալել, որ որոշ ճնշում կգա Հայաստանի վրա Ռուսաստանից, կհայտնվի դժգոհություն դրա կապակցությամբ, բայց սրանք պետք է դիտել իբրև ցանկացած դիվանագիտական կամ ռազմական դիվանագիտության մեջ
շատ հաճախ հանդիպող երևույթների եւ պատրաստվել դրանց եւ մեղմել դրանք, գտնել միջոցներ դրանք մեղմելու։ Դա կարելի անել մի քանի ձևով։ Նախ պատրաստված ներկայանալ ռուսների հետ խոսակցության։ Բաց մտքով իբրև գործընկերոջ բացատրել, թե ինչու Հայաստանին անհրաժեշտ է բազմազանացնել իր միջազգային համագործակցության սպեկտրը։ Ինչու, որովհետև Ռուսաստանի հետ համագործակցությունը պատասխան չտվեց այն մարտահրավերներին, որոնց Հայաստանը ստիպված եղավ դիմակայել։ Եվ Ռուսաստանն ինքը չկարողացավ Հայաստանին, ոչ միայն Հայաստանին օգնել պատասխանելու, արձագանքելու այդ մարտահրավերներին, այլ ինքը չկարողացավ արձագանքել դրանց։ Այսինքն կան հարցեր, որոնց պատասխանները Ռուսաստանի հետ համագործակցությունն այսօր չի տալիս, Հայաստանի համար դա կատաստրոֆիկ հետևանքներ ունի։ Սա մեկ։ Հայաստանը պետք է կարողանա, ով էլ որ ռուսների հետ խոսում է, պետք է կարողանա տեխնիկական լեզվով բացատրել ռուսական սպառազինության խնդիրները, որ Հայաստանն ունեցավ, ասենք, երբ պետք եղավ այդ սպառազինությունը կիրառել Ադրբեջանի շատ ավելի լավ զինված արդիական բանակի դեմ։ Հայաստան ունի նաև շտաբային կրթության խնդիր, ունի պատերազմի վարույթի հետ, փիլիսոփայության հետ կապված խնդիրներ, ռազմավարության հետ կապված խնդիրներ, երկու հիմնական հակառակորդի կողմից միաժամանակ կոմբինացված հարձակմանը դիմակայելու դեպքում Հայաստանի հիմնական եւ միակ, այսպես կոչված, դաշնակիցն ինչ արեց, լավագույն դեպքում չեզոք դիրք բռնեց, որոշ մեկնաբանություններով նաև Հայաստանին վրա պես ճնշում, որպեսզի Հայաստանը կապիտուլյացիայի գնա Արցախում։ Սա անթույլատրելի է եւ այս հարցերը պետք է կոմպետենտ ձևով ռուսների հետ դնել ու բացատրել իրենց, թե ինչու է Հայաստանը կարիք զգում, իմպերատիվ կարիք, թելադրող կարիք բազմազանացնելու իր միջազգային համագործակցության սպեկտրը։ Սա մեկ, երկրորդ, օգտվել դիվանագիտության ընձեռնած հնարավորություններից։ Ռուսաստանի վրա ազդեցության զանազան գործոններ կան։ Պարտադիր չի այդ ազդեցությունը վարվի միայն հայ-ռուսական երկկողմ հարթության վրա։ Միջազգային ասպարեզում Թուրքիան շատ լավ օգտագործում է Ռուսաստանի վրա ազդեցության զանազան լծակներ, նույնն անում է Ադրբեջանը։ Հայաստանը պետք է անի նույնը, թե միջազգային գործընկերների հետ համագործակցություն զարգացնելու առումով եւ թե այդ հարաբերությունների մեջ կարողանալով ճիշտ խուսանավել, ճիշտ օգտվել դրանց ընձեռնած զանազան հնարավորություններից, լծակայնացնել դրանք։ Սա երկրորդ տարբերակն է եւ երրորդը հանրային կոհեզիվություն, հանրային ներդաշնակություն պետք է ստեղծվի այն գերնպատակների շուրջ, հանուն որոնց Հայաստանը պարտավոր է բազմազանացնել իր հարաբերությունները։ Չպետք է լինի կամ նվազագույնի պետք է հասցվեն այն պահերը, երբ Հայաստանը փորձում է, ասենք, խոսել միջազգային այլ լուրջ գործընկերների հետ եւ Հայաստանի ներսում ծնվում են խմբեր, որոնք սաբոտաժի են ենթարկում դա կամ որոնք սկսում են Ռուսաստանի հետ աշխատել տորպեդոյացնելու, տորպեդային հարվածի տակ դնելու համար Հայաստանի, ասենք, այս կամ այն նախաձեռնությունները։ Հայկական հասարակությունը ինքը պետք է խորշի նման երևույթներից, այստեղ բոլոր հայկական Հայաստանի բոլոր ներկա ու նախկին վարչակազմերի ղեկավարության խնդիր կա մեկտեղ գալու եւ հստակ կերպով հանրությանը ներկայացնելու մի իմպերատիվ սկզբունք, որ ազգային անվտանգության խնդիրներում բոլոր վարչակազմերը պաշտպանում են Հայաստանի ազատության, անկախության, ինքնիշխանության սկզբունքները։ Մեկը մյուսի դեմ չի կատարի որևէ գործողություն, որը կխարխլեր օրվա Հայաստանի վարչակազմի քաղաքականությունը, եթե այդ քաղաքականությունը ուղղված է ազատության ու անկախության համապնդման գործը։ Եվ հենց ձեր թվարկած բոլոր գործոնները ի վերջո չէ կբերեն մարտունակ բանակի, քանի որ մարտունակ բանակ ասվածը դա միայն մարդկային ռեսուրսը չէ, դա տեխնոլոգիաներ են, զինտեխնիկա է, կառավարում է նաև ինչպես դուք նշեցիք։ Սա տնտեսության, կենսունակ տնտեսության խնդիր կա, կենսունակ մարտունակ բանակի խնդիր, կոմպետենտ կառավարման խնդիր եւ հանրային ներդաշնակության։ 4 այսպես։ Դրա այդ շրջանակում պետք է նաև խոսել Հայաստանի արդիականացման մասին, թե հասարակական արժեքների առումով, թե տեխնիկական հարցադրումների կոնտեքստում, թե տնտեսության։
արդիականացում, կենսունակ տնտեսություն, մարտունակ բանակ, կոմպետենտ կառավարում, հանրային ներդաշնակություն։ Ահա սա է շրջանակը, եւ ես կարծում խոշոր այս սկզբունքային հարցադրումներով սահմանված այս շրջանակում Հայաստանի բոլոր ներկա ու նախկին ղեկավարները պետք է կարողանան համախմբվել, նաեւ քաղաքական ուժերը համախմբվել, մի կողմ դնել իրենց զանազան դժգոհությունները մեկը մյուսից, իրենց զանազան ձգտումներն ու ամբիցիաները եւ այս հարցի շուրջ գալ համաձայնության, որովհետեւ չկա որևէ այլ օբյեկտիվ ձև, որով Հայաստանը կարող է այս հոգեբանական ու քաղաքական վիճակից դուրս գալ։ Բացի եթե Հայաստանի հանրության առաջատար ուժերն ու ներկայացուցիչները չգան մեկտեղ, չընդունեն իրենց սխալները եւ չկարողանան համախմբվել այդ սխալները մի կողմ դնելու եւ Հայաստանի համար մեկ այլ ուղի բարձելու նպատակով, որպեսզի ժողովուրդը հավատա նրանց ու գնա նրանց հետևից։ Դե ցավոք սրտի համախմբումը եւ սեփական սխալների գիտակցումը ամենաբարդն է, որ մեզ մոտ ստացվում է։ Շնորհակալ եմ դիտարկումների զրույցի համար։ Խնդրեմ, շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, ուղիղ տեսակապով զրուցում էի Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության նախկին փոխդեսպան Արմեն Խարեզյանի հետ։ Շարունակեք հետևել մեր աշխատանքին։